Կացպշի պոլիտիկուրի դեպրեսևիս մսխորպտա ամսախոյլի գամոպենը մուզեումի գայիցնա։ Պրոյքտի շինագան սակմետա Սամինիստրոս մեորի արկիվիս գանգոպիլ է բիսուվ պրոսիս բանու ճախուաս ինիցիատիվիտ։ Շինագան սակմետա Սամինիստրոստան թանամ շոմովիտ Մեշովիտաց ախալգազրդեպ սաշուալեպա եքնեպը չեիտ ոն թուր աղտեպոտը սապջոտը պերիոչի։ Մուզովումիս կաղսնաշի մուստավլեպմած չեիտան ես սվլիլի։ Մատ ասամուստատի ռեպրեսիրեպուլի ադամիանի շեսախեպ Սալիև նիշնոլովանի է աղնիշնոլի մուզեումց, ոկուպացիս մուզեումից հարսեպը բաղաք, կասպշի, կանսակ ուտրեմի թաք, ամսկոլաշի ամատգիլծ է, ռոմեսաց ախսոս տշեմունախուլի ախսորը, դիս իստորիուլի պերիոդ, իստորիուլի աղար գանմեղոտ ես, ռոյսաց աղնսուլի պրոյեկտից արմոտ գենիլ իկնա պրեզտենտիս Սարեզերով կոնչի, դա ուղոնովրով իկնա պրեզտենտիս խրիտան կատացխոտելով աղնիշնուլի պրոյեկտիս դա պինանսեմիստը, չէն մոմովալշից մոմովալ թաղոբեպս կորոնատ ամոնցուրավ ինպորմացիա աղնիշնումի ապրեսիևիս շեսախեր։ Այյա մուզոումշի չատարդեպա մոմովալ շիվի գավկատիլեպի, ոգտեպա պիլմեպիս չենեպա, դա մոմովալ թաղոբեպս եկնեմա թուրխոպիլի ինպորմացի պերիոչ, կանսակութերպիտ ակցենտիայիս գակետելու Ստալինց պերիոցը։ Իշտովանի արում ոստավլեպմա իկցոտ են իստորիա, դա չէ իկրծնոն չէ են իստորիա, դա մատ ես թավատ գամուսցատես, իմ իտրոմ դա իծգասկոլև շեմտեք ուգը կագետիտա մուզեումիտք ենակ խետավ տստենդեպս, ես իղո ասեր է պրեզիտենտիս ադմինիստրացիս մերը խարդաջ էրիլի։